Հունվարի 1-ից արգելվել է մինչև 50 միկրոն հաստության պոլիէթիլենային տոպրակների իրացումը։ Թեմայի մասին զրուցելու ենք շրջակա միջավայրի նախարարության ռազմավարական քաղաքականության վարչության պետ Լուսինե Ավետիսյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Ավետիսյան։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Այս օրենքը ընդունվեց 2020-ի գարնանը, բայց արգելքը նոր է ուժի մեջ մտել եւ թեման շատ արդիական է դարձել, շատ հարցեր կան։ Սկսենք նրանից, թե ինչու մինչև 50 միկրոն։ Շնորհակալություն։ Ինչու մինչև 50, որովհետեւ 50 միկրոն հաստության եւ դրանից ավել հաստություն ունեցող տոպրակներն ու պարկերը բավական հաստ են։ Եվ դրանք հնարավոր է օգտագործել բազմակի անգամ, եւ ինչպես նաեւ դրանց վաճառքի գինը համեմատաբար ավելի բարձր կլինի, ինչը կխոչընդոտի դրանց մեծ պահանջարկին եւ աստիճանաբար շրջանառությունից հնարավոր է դրանք դուրս գան։ Իսկ մինչեւ 50 ընդամենը մի քանի րոպեի կյանք է ունենում, խանութից տուն են հասցնում եւ բնության մեծ վնաս հասցնում։ Դրանք ընդամենը այդ տոպրակները, որոնք այսօր մեզ տրամադրվում են սուպերմարկետներում կամ առևտրի կետերում մինչեւ 50 միկրոն հաստության, դրանք մոտավորապես 30 կամ 35 միկրոն հաստություն ունեն։ Այսինքն դրանք շատ կարճ ժամանակ ունեն, ինչպես նշեցիք 10-ից 15 րոպե, մենք առավելագույնը 20 րոպե օգտագործում ենք ապրանքի տեղափոխման համար, որից հետո դրանք հայտնվում են բնության մեջ։ Հարյուրավոր տարիներ հետևում մեկ տոպրակի քայքայումը։ Ուժի մեջ է մտել արգելքը, բայց քաղաքացիներն ահազանգում են, որ խանութներում դեռ առաջարկում կամ վաճառում են տոպրակներ։ Ինչ իրավիճակ է, չնայած գիտեմ, որ տեսչական մարմինները կամ տեղական ինքնակառավարման մարմիններն են զբաղվելու այս ամենով, բայց ամեն դեպքում դուք հետևում եք իրավիճակին։ Փոքր մենք, այո, հետևում ենք, ես ինքս անձամբ որպես հաճախորդ, երբ որ այցելում եմ խանութներ, փորձում ենք որպես քաղաքացի եւս հազանգել, արձագանքել, որ արգելված է եւ այլն։ Կարծում եմ մի փոքր ժամանակ է պետք ամբողջությամբ ընկալելու այս օրենքի, ճիշտ է, ինքը բավական վաղ էր ընդունվել եւ ուժի մեջ մտնելու ժամկետներ դասամանված, բայց այնուհանդերձ հիմա մենք պետք է բոլորս աշխատենք, որ այս օրենքի պահանջը փորձենք պահպանել, կիրարկենք այս օրենքը եւ տեղական ինքնակառավարման մարմինների ջանքերի շնորհիվ, որ պետք է իրենք հսկողությունը իրականացնեն այս օրենքի ապահովման մասով, կարծում եմ աստիճանաբար կարող ենք շատ խանութներ արդեն իսկ ապահովում են այս օրենքի պահանջը։ Քաղաքակիրթ աշխարհը վաղուց է անցել բազմակի օգտագործման տոպրակների, ամեն դեպքում Հայաստանում ինչ այլ ընտրանքներ կան։ Իրոք ճիշտ նշեցիք, որ վաղուց է անցել եւ թերևս մեզ համար կարելի է փաստել, որ կարող է եւ ուշացած է լինի այս օրենքի ընդունումը։ Այլ ընտրանքները հիմնականում դա բազմակի օգտագործման տարբերակները պետք է լինեն։ Կտորի տոպրակներն է, թղթի տարբերակը եւս ժամանակավոր, ինքը շատ պրակտիկ տեսանկյունից կարող է եւ այդքան էլ իրարելի չլինել, բայց ժամանակավոր կարելի է եւ թղթի տոպրակները օգտագործել։ Կան նաեւ այլ ընտրանքային հումքից պատրաստված տոպրակներ, դրանք կենսակայքայվող տոպրակներն են։ Այստեղ իրոք պետք է շատ, ես միշտ կրկնում եմ, որ պետք է շատ զգույշ լինել օքսիկայքայվող եւ կենսակայքայվող տոպրակների մասով, որովհետեւ օքսիկայքայվող հումք, որը ուղակի տոպրակը քայքայում է եւ վերածում է միկրոէլեմենտների, որը եւս անցնելով հողի եւ ջրի մեջ շրջանառվում է, այսինքն իր վնասը այստեղ չի նվազում, ուղղակի ինքը քայքայվում է, զուտ քայքայման գործընթաց է տեղի ունենում, process։ Իսկ կենսակայքայվող տոպրակների մասով, այսինքն իրենց հումքը պոլիէթիլենը չէ եւ դրանք արգելված չեն, իրենք ամբողջությամբ անվտանգ են, այստեղ պետք է այդ մասով եւս ուշադրություն։ Տիկին Ավետիսյան, 50 միկրոնը պարզ լեզվով ասած այն տոպրակներն են, որոնցով մենք սնունդը օրինակ տուն ենք հասցնում։ Ինչ է լինում խանութներում առկա մյուս տոպրակների հետ, որոնք օրինակ կշռափաթեթավորման համար են նախատեսված։ Կշռափաթեթավորման համար նախատեսված են պարկերը, որոնք արգելված չեն։ Այսինքն դրանք առանց բռնակների այդ պարկերն են, որոնք անհրաժեշտ են ապրանքների սանիտարական հիգենիկ վիճակի ապահովման համար։ Օրինակ շաքար, նպարեղեն, թեկուզ եւ սուպերմարկետներում միգուցե բանջարեղենը եւ այլն կշռելու համար, բայց ուրեմն դրանք պետք է լինեն առանց բռնակների։ Այստեղ միկրոնների հետ կապված համանապակում չկա, իրենք նախատեսված են ուղակի կշռափաթեթավորման համար։ Նշեմ, որ արգելքը չի տարածվում նաեւ երկրորդային հումքից պատրաստված տոպրակների վրա, այսինքն դրանք աղբի կամ տնտեսական ապրանքների տեղափոխման համար նախատեսված տոպրակներն են։ Տիկին Ավետիսյան, թեև նշեցինք, որ տեղական ինքնակառավարման մարմիններն են զբաղվելու վերահսկողությամբ, ամեն դեպքում ինչ է սահմանված այն տնտեսվարողի համար, որը առաջիկայում կշարունակի պոլիէթիլենային տոպրակ առաջարկել։ Մինչև 20-30,000 դրամ տուգանք է սահմանված վարչական իրավախախտումների մասին օրենքով, այսինքն այս տուգանքի չափը սահմանված է առևտրի եւ ծառայությունների մասին օրենքով արգելված ապրանքների վաճառքի իրացման համար։ Պետքին ավտիսեն պլաստիկի տոպրակ արտադրող ընկերությունները հաստրել են վերապրոֆիլավորվել, գիտեմ, որ օրենքի ընդունումից հետո ձեր նախարարության հետ հանդիպումներ եղել են։ Ոչ միայն օրենքի ընդունումից հետո, օրենքի ընդունումից առաջ այս հարցը առաջին հերթին հենց քննարկվել է արտադրողների հետ։
իհարկե իրենց ամոթ դժվարություններ կան, իրենք փորձում են վերապրոֆիլավորել, փորձում են արտադրել 50 միկրոն եւ ավելի բարձր հաստությամբ տոպրակներ, այնուհանդերձ կամ կենսակայքայվող ունքից վերա արտադրեն տոպրակները։ Այսինքն ժամանակահատվածը, այս որը երկար նշվել էր, այս ժամանակահատվածը հիմնականում տրվել է այդ նպատակով, որպեսզի իրենք կարողանան եւ ոչ միայն իրենք, եւ բոլոր շահագրգեր կողմերը եւ առևտրի օբյեկտները եւ քաղաքացիները եւ արտադրողները կարողանան ադապտացվեն այս օրենքին։ Առաջկայում նման բարեփոխում, ասեմ, արգելք ասեմ, սպասվում է կրկին բնության հետ կապված, քիչ վնաս հասցնելու հետ կապված։ Այո, մենք կառավարության ծրագրով ամրագրված կետ ունենք, որտեղ նշվում է որպես առաջնահերթ ուղղություն պլաստիկ մեկանգամյա օգտագործման ապրանքների աստիճանական նվազեցումը։ Եվ դրանից բխող ունենք հնգամյա միջոցառումների ծրագրում միջոցառում, եւս առևտրի եւ ծառայությունների մասին օրենքում փոփոխություն ենք նախատեսում, իհարկե դա 24 թվականին է ժամկետ սահմանված, այնուհանդերձ դա կլինեն հաջորդ թիրախային խումբը մեկանգամյա օգտագործման սպասքը։ Հասկանալի է, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես նպես շնորհակալ եմ։